Կարեն Սարգսյանն աշխատանքային յուրաքանչյուր օր ժամը ուղիղ 9-ին արտադրության նախարարության Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկում է։ Նա արտադրության նախարարության աջակցություն դատապարտյալին հիմնադրամի Հացի արտադրամասի հացթուղ է։ Պատասխանատվությունը մեծ է։ Առանց ժամանակ կորցնելու պետք է լծվել գործի։ Հաց պետք է թխել քրեակատարողական հիմնարկներում պահվող դատապարտյալների և կալանավորների համար։ Կարենը տիրապետում է իր մասնագիտության բոլոր նրբություններին։ Խմորի հունցից մինչև վառարանից արդեն պատրաստի հացերի աճպարարական հմտություններով դուրս բերում։ Նա հպարտությամբ է նշում, որ իրենց պատրաստած հացից այլտեղ չես գտնի։ Օգտագործում են ամենալավ հումքն ու հացը պատրաստում առանց բարելավիճի։ Վառարանից դուրս բերված տակ-տակ հացերը տեղափոխում են պատրաստի արտադրանքի համար նախատեսված սենյակ սառեցնելու նպատակով։ Սեղանի վրա լսում խմորը, կշեր խանողը և գունտանողը պատրաստում է, կշեր կդարտում է, լսում է ֆորմաների մեջ, և դնում ենք հասունացման։ Եվ 15-20 տարվա ընթացքում զարգացնենք անում խեշկաները։ Աջակցություն դատապարտյալին հիմնադրամի Հացի այս արտադրամասն ամենամեծն է։ Այն գտնվում է Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկի տնտեսական բակի տարածքում և ապահովում 5 քրեակատարողական հիմնարկների հացի պահանջարկը։ Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկի հացաթխման արտադրամասի պետը յուրաքանչյուր օր, մինչև ժամը 3-ը, Նուբարաշեն Վարդաշեն կենտրոն, Արմավիր և դատապարտյալների հիվանդանոց քրեակատարողական հիմնարկներից հացի պատվեր է ստանում և օրական մոտ 1000 կիլոգրամ ալյուր օգտագործում հաց պատրաստելու համար։ Հացաթխման աշխատանքներին մասնակցողները 11-ն են, որոնց մեջ ներգրաված է նաև բաց տիպի ռեժիմով պատիժակրող 3 դատապարտյալ։ Աջակցություն դատապարտյալին հիմնադրամի կողմից մեր արտադրամասերում արտադրվող հացերը 3-ամսյա պարբերականությամբ ուղարկվում են համապատասխան լաբորատոր փորձակնության և մենք ստանում ենք արդյունքները, ասեմ, որ մինչ օրս արդյունքները եղել են դրական, սակայն ինչ որ եթե շեղումներ լինում են, մենք շատ արագ վերացնում ենք։ Այս հարցը գտնվում է Հայաստանի Հանրապետության արտադրության նախարարի, որ նաև հանդիսանում է Աջակցություն դատապարտյալին հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի նախագահ ուշադրության կենտրոնում, և մեր կողմից մշակվել է զարգացման ծրագիր, որը վերաբերում է հացաթխման արտադրամասերում նոր սարքավորումների ձեռքբերման, վերազինման։ Մեր համագործակցությունը քրեակատարողական վարչության հետ ևս դրական արդյունքներ է տալիս։ Արտադրամասում դատապարտյալներն իսկ ցանկությամբ են աշխատանքի ընդունվում Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսգրքով սահմանված կարգով։ Աշխատելու ցանկություն ունեցողների հետ կնքվում է աշխատանքային պայմանագիր։ Միջին աշխատավարձն այստեղ կազմում է 74,000 դրամ, որը փոխանցում է դատապարտյալների դեպոզիտային հաշվին։ Աշխատանքի մեջ ընդգրկելիս հաշվի են առնվում դատապարտյալի հմտությունները։ Նրանք նախապես ծանոթանում են աշխատանքի պայմաններին, անցնում բժշկական ստուգում, ստանում սանիտարական գրքույկներ, հետո միայն ցանկության դեպքում ստորագրում պայմանագիրն ու անցնում աշխատանքային պարտականությունների կատարմանը։ Արդեն մի քանի օր է արտադրամասը ձեռք է բերել նոր 2 վառարաններ, որը նպաստելու է հացի որակի բարձրացմանը, հացաթխման համար և էլեկտրոէներգիայի խնայողությանը։ Աջակցություն դատապարտյալին հիմնադրամի հացաթխման արտադրամասերեն գործում նաև Կոշ, Արթիկ, Սևան, Վանաձոր և Գորիս քրեակատարողական հիմնարկներում։ Ընդհանուր առմամբ այդ արտադրամասերում աշխատում է 10 դատապարտյալ։